Համեցեք, պարոն Պապոյան։ Պարոն վարչապետ, ես ուզում եմ շարունակել ձեզ, մենք եթե նայենք ինչ տեսք ունեին սրանից մի քանի տարի առաջ, նշեցիք Գյումրին կամ Գորիսը եւ հիմա դրանք բոլորովին էապես տարբեր քաղաքներ են եւ տարբեր միջավայրեր են եւ այստեղ կառավարության առաջնորդող դերակատարում շատ էական նշանակություն ունեցել եւ այդ 49 միլիոն դոլարանոց ծրագիրը, որ այս տարիներին իրականացվել է փաստացի 18-24 թվականներին, Դիլիջանը, Գյումրին, Գորիսը նաև Մեղրիում են այնտեղ նոր թաղամաս կա, այդտեղը էական ենթակառուցվածքներ ստեղծվել, իրենք առաջնորդող են եղել եւ դրա հետեւից, եթե նախկինում կային մի քանի հյուրանոցներ, արդեն մի քանի տասնյակ հյուրանոցներ են կառուցվել եւ ուզում եմ նշել, որ շուտով կառավարությունը կսկսի արդեն նոր ենթակառուցվածքային ծրագիր, որը արդեն շարունակելու է Գորիսը, շարունակելու է Ջերմուկը, Գյումրին ավելանալու է Եղեգիս կլաստերը, Արենի կլաստերը, Դվին կլաստերը, Դիլիջանն են շարունակելու, այսինքն մեր զբոսաշրջային միջավայրերը շարունակելու ենք բարելավել եւ սրան զուգահեռ իհարկե նաեւ մեր քաղաքականություններն ենք բարելավում, վերջերս ընդունեցինք որոշումներ արաբական երկրներից, մի շարք այլ երկրներից ավելի հեշտացված կարգով Հայաստան գալու եւ զբոսաշրջային մեր միջավայրը վայելելու, տեսնելու հնարավորության մասին, այսինքն այստեղ ուզում եմ դες երկրորդել եւ նշել, որ կառավարության քաղաքականությունները ոչ միայն էապես փոխել են, այլ նաեւ եղել են համահունչ գործարար միջավայրին։ Կառավարությունը ստեղծել է ենթակառուցվածք, գործարար միջավայրը, հյուրանոցներ, ռեստորաններ, խանութներ եւ այս աշխատանքը շարունակական է լինելու։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։